Ասեք, էս ձեր կյանքն է։ Մաքուր ապրում եք, ծնվել եք, լավ ապրում եք, լավ անուն ունեք, ոչ մի սխալ բաներ չկա ձեր կյանքի մեջ։ Ու պատկերացրեք, էսի շրջապատն է, ազդեցությունն է ձեր կյանքի, որ հայտնվում են մարդիկ ձեր կյանքում ու սկսում են ձեր կյանքում սխալ արժեքներ լցնել։ Ու ձեր կյանքում սովորացնելով ձեր սխալ բաներ, ձեր շրջապատը ձեր սաղ կյանքը կարա փոխի ու փչացնի։ Ու էսի շրջապատի ազդեցությունն է։ Ինչով են լցնում քո շրջապատը, քո կյանքը, ծխելով, սուտ խոսալով, սխալ արժեքներով, պատկերացրեցիք։ Բայց եթե դաժե քո կյանքը սենց է, դու կարաս քո շրջապատը փոխելով, քո կյանքը նորից փոխես։ Որովհետև ազդեցությունը դրսի, երբ որ քո կյանքի մեջ փոխվում է, քո ներսը սկսում է փոխվել։ Երբ որ քեզ սկսում են սովորացնել ճիշտ արժեքներ, քո շրջապատի մարդիկ, քո կյանքը սկսելու է նորից դառնա առաջվա պես, որովհետև բոլորը սխալներ անում են, բայց բոլորը ունեն հնարավորություն փոխելու իրանց կյանքերը։ Փոխելով քո շրջապատը, դու կարաս փոխես քո կյանքը։